Շնորհակալություն։ Պարոն Թատոյան, երկու հարց ունեմ։ Առաջին հարցը վերաբերվում է մեր այն քաղաքացիներին, ովքեր ժամանակին դիմակ չկրելու համար տուգանվել են, բայց որոշակի ժամանակահատվածից հետո, կոնկրետ պատերազմը սկսվելուց հետո համատարած ամենայնիվս մեծամասնությունը հասարակության սկսել է դիմակ չկրել, դրա համար ոչ ոք չի տուգանվել, վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ չեն կազմվել։ Հիմա մեր այն քաղաքացիները, ովքեր տուգանվել են, նրանք իրավունք ունեն դիմել և այդ վճարած գումարները հետ ստանալ արտարության, էլի իմաստով եմ ասում, նրանց իրավունքները արդյոք խախտված չեն, որ նախկինում այդ կարգը իրանց վրա տարածվել է, նրանք տուգանվել են, հիմա նույն արարքի համար կարգը գոյություն ունի իրավական ակտը, բայց չեն տուգանվում։ Կարծում եմ նրանց իրավունքները խախտվել է և գումարները հետ պիտի վերադարձվեն, իսկ ովքեր դեռ չեն տուգանվել, բայց վարչական ակտ կա կազմած, այս ակտերն էլ պետք է չեղարկվեն։ Եվ երկրորդ հարցս, զոհված զինծառայողների ընտանիքներին տրամադրված գումարների հետ է կապված, կոնկրետ ինձ Գյումրիից դիմել է մի ընտանիք, նրանք զոհված ունի կին և ծնողներ, նրանք առանձին են ապրել Գյումրիում և Երևանում, նույնիսկ քաղաքներն է տարբեր եղել, հիմա այդ աջակցությունը կնոջը տալիս են, հասնում է 100 000 դրամ, իսկ ծնողներին 200 000 դրամ, զոհված ունի նաև երկու անչափահաս երեխաներ, այստեղ չէ՞ կարծում, որ անարդար բան կա և ինչպես կարելի է խտրականությունները վերացնել։ Շնորհակալություն։ Ամենասյան շնորհակալ եմ։ Առաջին հարցի հետ կապված, այդ մարդիկ միշտ ունեն դատական պաշտպանության իրավունք, այսինքն ես կարծում արդյունավետ եղանակը սա է, դիմել դատական պաշտպանության և յուրաքանչյուր գործով հասնել այդ այսպես լուծումներին։ Ինչ վերաբերվում է ձեր բերած կոնկրետ գործը, ես ուղղակի կխնդրեմ ընտանիքի տվյալները տալ մեզ նիստից հետո, ինձ փոխանցեք, մենք անպայման իրենց հետ կկապվենք և կփորձենք հասկանալ, քննարկման կվերցնենք գործը և փորձենք հասկանալ, ինչպես կարող ենք օգնել և ինչ է իրականում կատարվում։ Արձագանք։ Շատ լավ, տվյալները կփոխանցեմ, ուղղակի բոլորս գիտենք, որ մեր քաղաքացիների մեծամասնությունը այդպես մեծ իրավական գիտակցություն չունենք, դատարաններ դիմելու ավանդույթ չունենք, հետո դատարաններ դիմելը երկար պրոցես է, վճարումներ պետք է կատարեն, հիմնականում այդ տուգանված մարդիկ էլ սոցիալապես անապահով մարդիկ են մեր հասարակության, հնարավոր չի այնպիսի մեխանիզմ, որ ընդանուր բոլորինը զիջվի, որովհետև նույն արարքի համար հիմա ոչ մեկս, ես նաև այդ թվում ես, չենք տուգանվում, ինչի պիտի այդ մարդիկ վճարեն։ Շատ լավ, պարոն Մինասյան, անպայման կդիտարկենք այս հարցը, ստեղ կարճ նկատառումներ ուղղակի երկու անեմ, մի կողմից եղել է այդ ժամանակ սահմանված իրավախախտում, որի համար մարդը տուգանվել է, մյուս կողմից կարող է հարցը վերաբերել վերահսկողության, արդյոք իրականացում է թե չէ, և ստացվում է, եթե կարող է որոշակի դեպքերում, դուք այդ հարցն եք բարձրացնում, ես հասկանում եմ, խտրականության նաև էլեմենտներ ունի և անարդարության էլեմենտներ, այսպես ասեմ, մենք կարող ենք հետևյալը անել, կոնկրետ մի քանի դեպք ուսումնասիրել և օրենսդրությունը հասկանալ ինչ է, մեր գործընկերների հետ էլ փորձենք խոսել հասկանալ, նու ըստ այդմ տեսնենք ինչ լուծումներ կարող են լինել, որտեղ սա շատ համակարգային հարց է, էլի, և պետք է սա այսպես համատեղ աշխատանքի նաև պահանջում։